Կան Սարխանյան, երեկ Նիկոլ Փաշինյանը տեսանյութի միջոցով նկարագրեց սցենարը, թե ոնց է Գյումրիում հանգուցալուծվելու խնդիրը նախնական փուլում։ Եվ ըստ էության այն, որ պետք է տարածքային կառույցի ղեկավարը լինի Թեկնածու, դա չեղարկվեց, հա՞։ Տեսեք, Նարեկ ջան, նախ տարածքային կազմակերպության ղեկավարի Թեկնածու լինելու հանգամանքը դա մեր մոտ կառավարությամբ գրված չի կուսակցությամբ, բայց նաև մոտեցում է, եւ այդ մասին նաև հայտարարել է ազգային ժողովի նախագահը, կուսակցության վարչության փոխնախագահը, ես եմ խոսել այդ մասին։ Նման առաջարկություն, ինչպես որ ես որակային ներկայացրել է, ինձ եղել է, ես ընդունել եմ։ Դրանից հետո այլ որոշումների, այլ փոփոխությունների մասին ես տեղյակ չեմ, եւ նաեւ ասեմ, որ երեկվա վարչապետի ներկայացրած մասը, վարչապետի որոշումը, դա այն կոնտեքստում է, որ ժամանակավոր պաշտոնակատար են նշանակվելու։ Այսինքն այն ժամանակ, երբ որ քննարկում է եղել, այդ ժամանակ ժամանակավոր պաշտոնակատարի նշանակման, ոնց որ հիմա, պահը չի եղել քննարկման, ինչու, որովհետև օրենքը ասում էր, որ չպետք է, չի կարող ժամանակավոր պաշտոնակատար նշանակվել։ Եթե ժամանակավոր պաշտոնակատար չէր նշանակվում, մենք գնում էինք արագ ընտրության, հետո իրավաբանները եւ այլ քննարկումների արդյունքում ինչ պարզվեց, որ ժամանակավոր պաշտոնակատարի նշանակման անհրաժեշտություն կա, ինչու, որովհետև ընտրությունների կազմակերպման, ընտրատեղամասերի հաստատման եւ այլն բավականին մեծ լիազորություններ ու վերակատարություններ պետք է ունենա համայնքի ղեկավարը, իսկ այդ գործառույթները որևէ այլ անձ իրականացնել ուղղակի չի կարող, եւ հետեւաբար մենք արտահերտպես արագ ընտրություններ անցկացնել չենք կարող։ Իսկ Գյումրիում, Գյումրիի նախադեպը, գիտեք, որ առաջինն է, եւ որևէ այդ ժամանակ, որևէ այլ համայնքում նման իրավիճակ չի ստեղծվել, որ ոչ համայնքի ղեկավար ունենանք, ոչ համայնքի ղեկավարի լիազորությունները կատարող անձ։ Եվ պարոն Սարխանյան, դուք այդ նախնական ընտրությունները, որ լինելու են, հա, 8-ին եւ 10-ին, դուք ինքնառաջադրվելու եք։ Պարոն Կիրակոսյան, ես շուտով այս այսօր կամ վաղը, նա պետք է ես ուղղակի հասկանամ այս ընտրությունները ոնց է լինելու, դեռ մենք, քանի որ այդ ամենը չենք տիրապետում, այդ ամենը կուսակցության վարչության դիտում է, պետք է հասկանանք, թե ոնց է իրականացվելու, շրջիկ խմբեր են լինելու, թե ինչ որ մի տեղ կանգնելու են, չգիտեմ, էլի այդ մանրամասներին չեմ տիրապետելու, հենց ես հասկանամ այդ տեխնիկական մասը, պայմանիզի, այդ դեպքում ես որոշում կկայացնեմ, և իմ կայացած որոշումը կլինի հրապարակային։ Եվ պարոն Սարխանյան, ձեր են նախորդ գրառման հետ կապված մի բան եմ ուզում ճշտել։ Դուք որ նշեցիք, թե բանը դեմ էին, դուրս էին եկել բանը օրենքով, հա, լեգիտիմ տարածքային կառույցի դեմ, հա, ովքեր էին դեմ դուրս եկել, այսինքն ԿՊ-ում կա բան, հա, այսինքն ինչ որ թեժ պայքար եւ որոշ կպականներ դուրս են եկել ձեր դեմ, ճիշտ եմ հասկանում։ Նարեկ ջան, տեսեք, ոչ թե խոսքը որոշ կտայականների մասին է, պայքար չէ, նախ ասեմ, որ մրցակցություն բոլոր տեղերում կա, դա շատ նորմալ է, որ այդ մրցակցությունը կա, եւ շատ ընդունելի է, կարծիքով այդ մրցակցության արդյունքում ընտրվելու լավագույնը, ի խոսքը որոշ կտայականների մասին չէ, խոսքը այն մասին է, որ այսպես նաև կուսակցության անդամ չեն, բայց իրենց պատկերացնում են քաղաքապետացումներ, և ամեն ինչ անում են, որպեսզի Գյումրու ԿՊ-ի տարածքային կազմակերպության նախագահան կամ հնարավոր Թեկնածուին սևացնեն, որոշ պատկերներով, որոշ ասեկոսներով, որոշ համապատասխաններ տարածելով, որպեսզի ստեղծեն մի իրավիճակ, որ ասեն, տեսեք, մենք գանք, մտնենք ձեր թիմ, ձեր կուսակցություն և առաջնորդել ծրակը տրամաբանության մեջ։ Հիմա սա շատ լավ, շատ ունելի որոշում եղա, որ այո, հնարավորություն է ստեղծվելու նաև ոչ միայն
հենց կուսակցականների համար, այլ նաև ոչ կուսակցականների, բայց մեր համակինների, համախոնների համար, նույն այդ անձինք, որոնք որ, այսպես ասած, մեր իշխանության ու քաղաքացիական պայմանների կուսակցության իշխանության օրոցված ասում են որոշ պաշտոններ եւ այլն, այսինքն մեր թիմի հետ ունեն լավ հարաբերություններ, իրենց է նաեւ ուղված այս կոչը, որ իրենք նույնպես ունեն հնարավորություն գալ մասնակցել պրայմարիզին եւ ստանալ այն գնահատականը, որը իրենց մասով կտա Գյումրեցին։ Պարոն Սարխանյան, ամեն ինչ, այդ թեկուզ խոսքը, պապասանքը, հյուրանքը, ամեն ինչ սրա արդյունքում կդառնա չափելի արդեն։ Իսկ որոշ քաղաքապետացուներ սկսեցին ամենօրյա արշավ լեգիտիմ ձևավորված տարածքային կառույցի եւ նախագահի դեմ։ Տեսեք, եթե տարածքային կառույցի դեմ է բանանում, դա դժվար ասենք այլ քպից դուրս այլ մեկը լինի, էլի քպա ոչ քպական, ասենք իշխանության քննադատը դժվար էլի լեգիտիմ արշավ սկսի ներկուսակցական կառույցի դեմ։ Սա ում էր վերաբերվում, ովքեր էին։ Խոսքը բնականաբար ընդդիմադրի մասին չի, խոսքը այն մարդկանց մասին է, դուք երևի դուք այն մարզից եք, Նարեկ ջան, եւ որոշակի տեղեկությունների հաստատ տիրապետում եք, խոսքը այն անձանց մասին է, որոնք որ կուսակցության անդամ չեն, բայց մեր կուսակցության հետ համախոհներ են։ Կարող եք անուններ տալ։ Չեմ կարող անուններ տալ, դա արդեն հենց չի լինի, բայց իմ ասածը, իմ գրածը, վստահաբար շատերը, ովքեր որ ապրում են Գյումրիում, ամեն դեպս այդ իմ գրածը ուղված էր տերի մեր լսարանին, առաջին հերթին, և շատերը այդ ամենը հասկացան և ընկալեցին, թե ինչի մասին է իմ խոսքը։ Ամեն դեպս հիմա այդ ասում ստեցվել այն հնարավորությունը, որ այդ բոլոր անձինք, ովքեր որ այսպես արշավ էին սկսել իմ դեմ, բոլոր անձինք ունեն հնարավորություն առաջադրվելու, ինքնաառաջադրվելու և իրենց առաջադրված լինելու հանգամանքը չափելի դարձնելու և նաև ունեն հնարավորություն ապացուցելու, որ ունենք Սարգսյան կարգապետված ու Գյումրի քաղաքում մենք բան ենք, լավ տեխնացուցիչ, Սարգսյան կարգապետ, լավ տեխնացուցիչ։ Պարոն Սարխանյան, որ ասեցիք, հա, որ ասեցիք այսօր վաղը պարզ է լինելու, դուք ինքն առաջադրվելու եք, թե ոչ, ինչ գործընթացներ են տեղ ունենալու, վարչության հետ եք քննարկելու, տարածքային կառույցում եք քննարկում ունենալու։ Բանկ Երկուսյան, տեսեք, նախ պետք է ես ինքիմ այդտեղի դիմակիցների հետ խոսեմ, տարածքային կազմակերպության բորդի անդամների հետ պետք է քննարկեմ, որովհետև ընտրված մարմին է և միանշանակ իմ գործընկերների հետ այդ ամենը ես խորհրդակցելու եմ։ Երկրորդ, ես պետք է հասկանամ, թե դա ոնց լինելու, այսինքն դեռ մենք այդ ինչ ենք տիրապետում, այն դեպս դա արդեն վարչության տիրույթում է, թե ոնց է լինելու այդ պրոցեսը, և որովհետև պրայմերիս տարբեր տեղերում անցկացրել է, այլ երկրներում և այլն, և տարբեր միջոցներով է այդ ամենի չերել, տեխնիկական մասը պետք է հասկանանք, այդ ամենի ճիշտ վերահսկողությունը պետք է հասկանամ ես, մի խոսքով, մինչև այդ դետալներին չտիրապետեմ, ես իմ որոշումը չեմ կարող ընդունել, և տիրապետելով այդ որոշումը, այդ դետալներին քննարկելով տեղի մեր կուսակիցների և թիմակիցների հետ, ես Եվ պարոն Սարխանյան, քանի որ այս թեման հրապարակային է դարձել, ինձ թույլ եմ տալիս ձեր առողջության հետ կապված մեկ հարց տալ, դուք այդ հետազոտությունները, որի պատասխանները ձեր էջում եք հրապարակելա, երբ եք անցել։ Պարոն Կիրակոսյան, իմ հետազոտության արդյունքները ամսի 20-ին եմ ես անցել և հրապարակել եմ ամսի 22-ին։ Ինչու եմ դա դրամասուղել երկու պարտոսեմ, հոկտեմբերի 12-ին ես անցել եմ, ես վիրահատվել եմ և քրտի խորոչի, կից խորոչների, հայմորյա խորոչի վիրահատություն եմ անցել և ընդհանուր ազգայացման միջոցով մեր Ախուրյանի բժշկական կենտրոնում եմ անցել այդ վիրահատությունը
եւ իրադարձության արդյունքում, քանի որ ընդհանուր նարկոզ այդ անձնահասման միջոցով է եղել, շատ հնարավոր էր, որ լինեին որոշ նյութեր, որոնք որ այդ նարկոզի ու այդ անձնահասման արդյունքում են օրգանիզմում։ Ես սպասել եմ անձնի այդ բժշկորեն, այսպես ասած, իրենք ասում են, որ մի ամիս կամ 6 շաբաթ էլի այդ նյութերը նոր դուրս են գալիս օրգանիզմից վիրահատության։ Վիրահատության ամբողջ հիմքերը, ամեն ինչը կա իրականում։ Եվ ես սպասել եմ դրան, որպեսզի հնարավորինս այդ անալիզը տա իրական պատկերը, ինչ որ կա։ Նույնիսկ շատ մեծ է հավանականությունը ըստ բժիշկների, որ հենց այն 20-ից մեկը, որ բարբիտուրատ կարծեմ, որը որ դրական է եկել, դա նույնպես այդ իրահատության և նախա իրահատական շրջանում, հետ իրահատական շրջանում իմ ստացած դեղորայքների ազդեցությունն է, որ մնացորդներն են, այսպես ասեմ, որովհետև մասնագետը, եթե իմանան, իրանք կասեն, որ բավականին ինքը այսպես ցավոտ պրոցես է և այդ ընթացքում մարդը ստիպած է որոշ ցավազրկումներ ընդունել, որպեսզի այդ ցավերին կարողանա դիմանալ մինչև իրահատություն, այդ հետ իրահատական շրջան։ Պարոն Սարխանյան, պարզապես վարչության նիստը նոյեմբերի 12-ին էր տեղի ունեցել, իսկ դուք 20-ին եք անցել, ինչու՞։ Ես հրապարակել եմ այն փաստաթուղթը, ինչը որ իմ ձեռքի տակ է եղել այդ ժամանակ։ Իսկ ինչու եք 8 օր սպասել վարչության նիստից հետո։ Ես ասեցի ինչու, դա պայմանավորված է նրանով, որ ես վիրահատվել եմ, և վիրահատության ազդեցությունը չէր կարող, այսինքն հնարավորինս շուտ եմ արել, որ այդ ազդեցությունը դուրս եկած լինի որոշակի։ Հասկացա։ Եվ այդ հարցը ինչպես եկավ վարչության նիստի օրակարգում քննարկման, Նիկոլ Փաշինյանը առաջ բերեց, թե ով։ Այդ հարցը եկել է վարչության նիստի օրակարգ առհասարակ։ Որտեղից եկավ, ով, ինչպես եղավ, որ դա բերին առաջ։ Ձևավորվել է այդ եղած բերման ենթարկելու տրամաբանության մեջ, քանի որ մեր երկու թիմակիցներ բերման էին տարվել։ Ձեր հարազատներին նկատի ունեք։ Մեկը իմ հարազատ, այո, մյուսը, այո, բերման էին ենթարկվել, և իրենց մոտից հայտնաբերվել էր որոշ զանգված, որը հետագայում փորձականության արդյունքում պարզվելու էր, որ որևէ թմրանյութ որպես այդպիսի իր մեջ չպարունակում, և նույնիսկ վարչական իրավախախտում իրենից չի ներկայացնում։ Բայց ինչ էր եղել այդ զանգվածը։ Ես չգիտեմ ինչ է եղել, դա երևի իրավաբանները կասեն, թե ինչ է եղել, ամեն դեպս իրենք են կասկածներ ունեցել, և իրենք են դա հիմնավորելու, թե ինչ է եղել, ամեն դեպս փորձականության արդյունքներից, որոշ փորձականության արդյունքներով այդ զանգվածը թմրանյութ չի եղել։ Հա, լավ, հետո Նիկոլ Փաշինյանը վարչության նիստում առաջարկեց, որ դուք էլ ասում եք, որ այդ թեման եղավ, եւ այսպես ԶԼՄ-ներում գրեցին։ Չէ, ներողություն, ԶԼՄ-ները գրել են վարչության նիստից հետո, այսինքն ԶԼՄ-ը։ Չէ, խոսքը բերման ենթարկելու, քանի որ այդ թեման եղավ, եւ այսպես ԶԼՄ-ները գրեցին, եւ այլն, եւ այլն, այդ թեմանը խոսքը նաեւ ներկուսակցականների մասին էր, քանի որ մենք ունեցանք քննարկում, վարչության քննարկում, եւ վարչության քննարկման ժամանակ ես եմ առաջարկել։ Բայց ով այդ թեման բացեց, պարոն Սարուխանյան։ Հենց այդ թեմայով քննարկում ենք ունեցել, Նարեկ ջան։ Հա, ով առաջարկեց այդ թեման քննարկել։ Դա չգիտեմ, չեմ կարող ասել, ամենայն դեպս քննարկման արդյունքում ես եմ առաջարկել, ասել եմ, որպեսզի ընդհանրը, որ մինչև նույնիսկ այդ բերման ենթարկել իմ հարազատների, փորձում էին ոմանք տարածեին, այսպես ասած, ԶԼՄ-ների ու այդ բամբասանքների մակարդակով, ես ասել եմ, որ այդ թեզը վերացնելու համար ես պատրաստական եմ, ցանկացած, ես հիմա էլ եմ ասում, ցանկացած տեսակի անալիզ, դա չգիտեմ, այնտեղ ասում են այս մի ձևը անալիզի բան է, կարճաժամկետ է, մյուսը երկարաժամկետ է, չգիտեմ, ես դրանք չեմ տիրապետում, ամեն դեպս ես ասել եմ, որ ցանկացած տեսակ անալիզ, դա կլինի նույնիսկ, եթե տարիների կամ չգիտեմ, որևէ միջոց,
Ես պատրաստ եմ դա հանձնել առանց որևէ ֆոնտի։ Դուք որ առաջարկեցիք գնամ թեստ հանձնեմ, Հայաստանի վարչապետը ինչ ասաց։ Դե հիմա չեմ կարող ես ասել այն, ինչ եղել է մեր փակ քննարկումների ժամանակ։ Ես ամենայն դեպս հանձնել եմ թեստը։ Ձեզով ուղեկցեց պարոն Սարուխանյան։ Թեստը հանձնել եմ եւ թեստը հրապարակել եմ Նարեկջան։ Ձեզ ով ուղեկցեց լաբորատորիա։ Այսինքն ես իմ ոտքով եմ գնացել։ Մարդ չի եղել ձեր հետ։ Չէ, ես իմ ոտքով ես կարող եմ այդքան անել։ Հաստատ։